Despacito. Դրամատրությունը ոնց որ հնդկական սերիալի ռեյտինգ լինի։ Լակ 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 Despacito. Որպես դատարկ քո գլուխը։ Ձեր մի հատ չմտածված քայլի պատճառով այստեղ մեծ պատմություն աղել։ Միքան այսօր ոնց կտնա թե Արսենը ովը։ Ոչ իդ մաքուր է, բայց մարմինը տիղդ է։ Սա ի՞նչ է դա Արսեն։ Չհասկացա ինձ վրա է սկսած։ Ես նույնը որ չեմ։ Որով այնքան եմ քայլելու գլխի պարկետները թռնի։ Քոտորերը ծմրան նման կգնու կերթա։ Մատիկ շիգակ։ Թե չէ գլխից սկվազդոյ կֆենել։ Ոստե մուշերին պետքա տանային, ոթե բուժանան այդ ձեզ։ Full House, երկու շաբթի օրը, Armenia TV-ի եթերում։